Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերնիստ է պահանջում հրավիրել Հայաստանի Հանրապետությունը Արցախում ստեղծված իրավիճակով պայմանավորված։ Այն որ մեր նախորդ հանդիպումներում մենք միշտ կոչ ենք արել մեր արտաքին քաղաքական գերատեսչությանը քայլեր ձեռնարկել արտահերնիստներ հրավիրելու հետ կապված, գովելի է, որ վերջի վերջո այդ որոշումը կայացվել է եւ դիմել են անվտանգության խորհուրդ արտահերնիստ հրավիրելու համար։ Սակայն կարծում ենք, որ մի փոքր ժամանակն անցել է արդեն ժամանակավորապես, որովհետև այնինչ կատարվում է Արցախում եւ այնինչ կատարվում է Լաչինի միջանցքում, այլևս ցավոք սրտի դիվանագիտական եւ քաղաքական մեթոդներով կարգավորել գրեթե անհնար է։ Իրավիճակը հասել է լարվածության բարձրագույն աստիճանի եւ այդ լարվածությունից դուրս գալու միակ ճանապարհը, ինչքան էլ դա ցավալի է նշել, զինված միջամտությունն է լինելու, որովհետև այլ պարագայում Ադրբեջանը չի բացելու Լաչինի միջանցքը։ Ադրբեջանը արդեն նաև այսպես սովորել է աշխատել միջազգային կազմակերպությունների հետ, չի լսում նրանց հորդորները, չի լսում նրանց կոչերը, անտեսում է ՄԱԿ-ի միջազգային դատարանի երկու որոշումը։ Եվ Հայաստանի այդ պահանջը հրավիրել արտահերնիստ, կարծում ենք նաև մեկ այլ հարց պետք է ընդգրկեր իր մեջ՝ պատասխանատվության ենթարկել Ադրբեջանի ՄԱԿ-ի միջազգային դատարանի երկու որոշումները չկատարելու համար եւ նրա նկատմամբ պատժամիջոցներ կիրառել։ Այլ տարբերակ եւ այլ քննարկում կարծում եմ չպետք է լիներ ՄԱԿ-ում։ Երկրորդ հարցը, որը նույնպես կարեւոր է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամների միջև հարաբերությունները այն աստիճան են լարված, որ դժվար թե կարողանան որևէ փաստաթուղթ ընդունել, որը որ կու համապատասխանի բոլորի շահերին, որովհետև ակնհայտ է, որ ցանկացած փաստաթուղթ, որ այդ արտահերնիստի ընթացքում կամ նիստի արդյունքում կդրվի սեղանին, հանդիպելու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներից ինչ որ մեկի դիմադրությանը, եւ դա արդեն բավարար է, որպեսզի նա վետո կիրառի եւ այդ փաստաթուղթը չընդունվի։ Սակայն այն, որ այդ հարցը պետք է բարձրացնել, կարծում եմ կարեւոր է, բայց բարձրացնելը շուտ էր պետք անել եւ չթողնել, որպեսզի իրավիճակը այսքան դարվեր, որովհետեւ կրկնում եմ, այս պայդրությամբ ցավոք սրտի իրավիճակի միակ հանգուցալուծումը ռազմական ճանապարհով Լաչինի միջանցքը ապա շրջափակելն է։ Գլենդելու մի քանի օր է հայերը փակում են փողոցները, բողոքի ակցիաներ են տեղի ունենում, հայամետ կոնգրեսականներ են ելույթ ունենում այդ ակցիաների ժամանակ։ Ադամ Շիֆ անգամ հայտարարել է, որ ինքը պատրաստվում է հանդիպել Բայդենին, որպեսզի վերջինս եւս այս հարցով հանդես գա հայտարարությամբ եւ այլն։ Կարևոր նախաձեռնություն է, բայց կլսի արդյոք Ադրբեջանը Բայդենի այս կոչին, կամ ինչ կտա արդյոք Բայդենի կոչը, եթե մի քանի նման կոչեր արդեն եղել են Միացյալ Նահանգների պետ դեպի կողմից անապաղ շրջափակել Լաչինի միջանցքը, հարցը լուծել քաղաքական ճանապարհով, բայց Ադրբեջանը ամեն անգամ չի կատարել այդ խնդրանքները։ Ավելին, Ադրբեջանը կարողացել է չկատարել ՄԱԿ-ի միջազգային դատարանի երկու որոշումները եւ դրա հետ կապված որովիցե պատժամիջոց նրա նկատմամբ չի կիրառվել։ Տեսնենք, թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը ինչպիսի որոշում կկայացնի եւ տա աստված, որ այդ որոշումը օգնի Լաչինի միջանցքի ապա շրջափակմանը, բայց մենք մնում ենք այն կարծիքին, որ այդ որոշումը չի օգնելու Լաչինի միջանցքի ապա շրջափակմանը, որովհետեւ ցավոք սրտի վաղուց արդեն անցել է քաղաքական մեթոդներով, դիվանագիտական խողովակներով Լաչինի միջանցքը ապա շրջափակելու ժամանակը։ Դա աստված, որ մենք սխալվենք եւ իրոք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ունենա այն հեղինակություն ադրբեջանցիների աչքում, որպեսզի նրանք լսեն նրա հորդորը եւ ապա շրջափակեն Լաչինի միջանցքը։ Սպասենք, տեսնենք, թե իրադարձությունները ինչպես կզարգանան այս ուղով։ Շարունակելով ադրբեջանական թեման, տևական ժամանակ է եւ հայկական մամուլը եւ որոշ Telegram ալիքներ արտասահմանյան տեղեկություններ են տարածում այն մասին, որ ադրբեջանական կողմը զորք է կուտակում հայ-ադրբեջանական սահմանին, որ ադրբեջանցիները ինչ որ բանի են պատրաստում, որ Ադրբեջանի զինված ուժերում համար 1 մարտական պատրաստության են վերվել զինված ուժերը եւ հրաման կա մարտական պատրաստության վերվելու։ Ադրբեջանցիները հակառակ գործերավորն են իրականացնում, պարբերաբար մեզ են մեղադրում հրադադարի ռեժիմը խախտելու մեջ, սա ադրբեջանցիների գործելավոչն է։ 44-օրյայից առաջել էին նրանք անընդհատ մեզ մեղադրում, թե հայերը զորք են կուտակում, թե հայերը զենք են տեղափոխում, թե հայերը պարբերաբար խախտում են հրադադարի ռեժիմը, հետո արդեն մենք տեսանք, թե սա ինչի հանգեցրեց։
22 թվականին սեպտեմբերին էլ նման գործելաոչ նրանք ունեին, այսինքն սա հերո չի ադրբեջանցիներից եւ մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչին։ Մանավանդ որ ադրբեջանցիները բավականին լուրջ օժանդակություն են ստացել Մեծ Բրիտանիայից։ Մեծ Բրիտանիայի դեսպան Ադրբեջանում հայտարարել է, որ 500 000 ֆունտ ստերլինգ գումար է հատկացվել Ադրբեջանի ականաձերծման համար։ Եվ ինչու է հենց հիմա հատկացվում այդ գումարը ականաձերծման համար, եւ եթե սրան էլ համադրում ենք այն տեղեկատվությունը, որ ադրբեջանցիները զորք են կուտակում հայ-ադրբեջանական սահմանին եւ Արցախի ուղությամբ, ապա կարծես թե պատկերը պարզ է լինում։ Ականները հանում են մի բանի համար, մանավանդ որ ռազմական իրավիճակ է, մանավանդ որ պատերազմական իրավիճակում են գտնվում, ականաձերծում են մի բանի համար, որպեսզի զորքը առաջ շարժվի։ Հակառակ պարագայում ականաձերծման համար ավելի լավ ժամանակ կընտրվեր։ Միաժամանակ Ադրբեջանը ինքն է հանդես գալիս հայտարարությամբ, թե մտադիր են Ուկրաինային տեխնիկա մատակարարել ականաձերծման։ Բնական է, որ այդ տեխնիկան այդքան մեծ քանակությամբ Ադրբեջանը դժվար թե ունենա։ Եվ համադրելով Մեծ Բրիտանիայի դեսպանի հայտարարությունը եւ ադրբեջանական կողմի ավելի շուտ Կիևում Ադրբեջանի դեսպանի հայտարարությունը, նաև այս հատվածում է պատկերի ամբողջանում, ակնհայտ է, որ այդ տեխնիկան Ադրբեջանի միջոցով է մատակարարվելու Ուկրաինային։ Այսինքն, անկախ իր կամքից Ադրբեջանը դառնում է մասնակից առնվազն Ուկրաինա ռազմական տեխնիկա մատակարարելու հարցում, որը որ Ադրբեջանի համար կարծում ենք այնքան էլ լավ ապագա չի խոստանալու, եւ սա նաեւ մեր համար է հնարավորություն ցույց տալու նաեւ Մոսկվային, ով այս պահին ցավոք սրտի դեռևս չի կարողանում կամ չի ուզում կամ միգուցե այլ պատճառներով հավասարության նշան է դնում Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ, ցույց տալու համար, որ այս ծանր օրերին Ադրբեջանը անթաքույց ռազմական օժանդակություն է ցույց տալիս Ուկրաինային։ Իհարկե այդ ռազմական օժանդակությունը, կրկնեմ, Ադրբեջանի ֆինանսները չի, այդ ռազմական օժանդակությունը Մեծ Բրիտանիայի կողմից տրամադրված ֆինանսական աջակցությամբ ձեռբերված տեխնիկան է, որ ուղղակի Ադրբեջանը տրանզիտի դեր է կատարում, միջանկյալ դեր է ստանձնում Ուկրաինային ռազմական տեխնիկա մատակարարելու գործում, բայց այն որ այդ տեխնիկայի մի մասը ակնհայտ է, որ կմնա Ադրբեջանում, այդ գումարի մի մասը ակնհայտ է, որ կծախսվի այլ հրետանային միջոցների կամ այլ զինամթերքի ձեռքբերման համար, սա կարծում եմ եւս ակնհայտ է, եւ պետք չէ այսպես անտարբերությամբ վերաբերվել այն տեղեկատվությանը, որ կա մամուլում, որ Ադրբեջանը զորք է կուտակում սահմանին, եւ հիմա նաեւ հայկական կողմը մեծ ուշադրություն պետք է դարձնի սրան, որովհետեւ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ կարծես թե խաղաղ ճանապարով այսպես կոչված խաղաղության պայմանագիրը ստորագրել չի հաջողվում։ Ադրբեջանը այս հարցում չունի նաեւ միջազգային հանրության աջակցությունը, կամ չի կարողանում օգտագործել այն աջակցությունը, որ նա ուներ, ենթադրենք, մի քանի ամիս առաջ, երբ որ բոլորը միաբերան պնդում էին, որ խաղաղության պայմանագիրը ուր որ է պետք է ստորագրվի։ Հայկական կողմը դիմացավ, չստորագրեց այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Զանգեզուրի միջանցքի բացման ուղղությամբ եւս կարծես թե ադրբեջանցիները չհասան որևիցե լուրջ հաջողության։ Հայաստանը չհամաձայնվեց բացել Զանգեզուրի միջանցքը այն ձևով, ինչով որ մեզանից պահանջում էր Ադրբեջանը։ Տեսնելով որ ոչինչ չշտացում, ադրբեջանցիները մարտի նետեցին իրենց ավագ եղբորը Էրդողանին, ով արդեն բացահայտ շանտաժի միջոցով պահանջեց Հայաստանից անապաղ բացել Զանգեզուրի միջանցքը, անգամ հողորտալով նշելով, թե իրենց հետաքրքրել չի, թե տարածաշրջանի երկրներից ում դա ձեռնտու չի կամ ով է դրան դեմ։ Սրան իհարկե միանգամից Իրանը արձագանքեց, մենք այդ մասին ասել ենք։ Եվ մենք նաև մեր նախորդ հանդիպման ժամանակ ենք նշել, որ Էրդողանը կարծես է ստանձնում է Իրանի դեմ հնարավոր պատերազմ առաջամարտիկի դերը, եւ արդեն Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հանդիպել էր Թալիբան շարժման ղեկավարի տեղակալի հետ։ Մենք մեր նախորդ հանդիպման ժամանակ սրա մասին խոսել ենք։ Եվ շատ զարմանալի զուգադիպությամբ 3 Իրանում տեղ ունեցավ հերթական ահաբեկչությունը, եւ Իրանի հատուկ ծառայություններին հաջողվել է բռնել ահաբեկիչներից մեկին, ով ըստ իրանական կողմի տարածած տեղեկատվությամբ ազգությամբ աղվանցի է։ Այսինքն կարծես թե պատկերը ամբողջական է դառնում։ Կարծես թե մամուլով տարածված տեղեկատվությունը սկսում է հաստատվել։ Թուրքիան հենց այնպես չի հանդիպումներ ունենում Թալիբանի հետ, եւ այն տեղեկատվությունը, որ Թուրքիայի միջոցով, Թալիբանի միջոցով են փորձելու ապակայունացնել իրավիճակը Իրանում, կարծես թե իրականություն է դառնում։
Տեսնենք, թե այս ուղղությամբ ևս իրավիճակը ինչպես կզարգանա, բայց այն, որ տարածաշրջանը ամեն րոպե կանգնած է մեծ պայթյունի եզրին, կարծում եմ բոլորիս համար արդեն ակնհայտ է։ Դիվանագիտություն խաղալու ժամանակը վաղուց արդեն անցել է, կողմերը գործում են բաց, կողմերը գործում են թափանցիկ, կողմերը չեն էլ թաքցնում, որ յուրաքանչյուրն իր տեղում ցանկանում է իր համար հետաքրքիր հարցը լուծել ռազմական ճանապարհով։ Մենք Հայաստանը դեռևս շարունակում հավատարիմ մնալ խաղաղության օրակարգին, միամտորեն կարծելով, թե խաղաղության օրակարգը մեզ հնարավորություն կտա խուսափել պատերազմից։ Ցավոք սրտի, տարածաշրջանի տերությունները, մեր հարևանները այդպես չեն մտածում, եւ մենք ցանկացած պահի պետք է ունենանք նաեւ պատրաստ, այսպես կոչված պլան B հակառակ իրավիճակում գործելու համար, որովհետեւ ցանկացած անպատրաստ վիճակ եւ այդ իրավիճակին պատերազմի սկսում բերելու է անկանխատեսելի հետևանքների Հայաստանի եւ Հայաստանի քաղաքացիների համար։ Այս թեմաներն էին, որոնց ես այսօր ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։